Ես կարծում եմ Հայաստանը առանց հոսանք չի մնա առհասարակ, իհարկե, բայց դա քաղաքական երևույթ է, բնականաբար մենք հասկանում ենք։ Իմ կարծիքով հանրության համար որևէ լուրջ փոփոխություն չի ունենա նման Իսկ Հայաստանի տնտեսության համար։ Կարծում եմ ոչ էլ Հայաստանի տնտեսության համար իրականում, որովհետև ՀԵՑ ինքը մի փոքր առանձնացված կառույց է, բիզնեսից դուրս, ինչ որտեղ նաև քաղաքականացված, համար իմ կարծիքով տնտեսություն չի տուժի դրանից։ Ահա։ Ինչ ենթադրել, հետագան ինչպիսին կլինի, 3 ամսյա ժամկետ են նշվում, հա։ Այդ 3 ամսյա ժամկետում ինչ պետք է որոշվի։ Եւ եթե չորոշվի, ինչ է ենթադրում դա։ Կարծում եմ կառավարումը միևնույնն է կփոխանցեն այլ կազմակերպությանը, բայց դա իմ ուղղակի կարծիքն է։ Անկեղծ ասած, այլ կազմակերպության։ Կարծում եմ, այո, դա այլ սեփականատեր, այսինքն։ Այլ կազմակերպության ինձ թվում է, ոչ թե սեփականատեր, բայց գիտեք ոնց է, ես նորից կրկնում եմ, քանի որ ՀԵՑ-ը բիզնեսից դուրս է, այն ամենօրյա բիզնեսից, մենք չենք կարող եւ ոչ վերահսկել, ոչ հասկանալ իրանց պրոցեսները։ Դրա համար ստեղ ես ավելի շատ ձեռնպահ կմնամ որոշակի կարծիք հայտնելու կամ գնահատական տալու։